Arayızır sabır dandan. Çal! Վենիկել բանդաշն է գցած, ախպեր ոչ մի չորնի բումեր մետալի պիճած, ախպեր դեմի պագրիշ կեքը մի քիչի չծած, ախպեր 92 թիվ սպարցի մի ծումին գած. Հայաթում կայնած, դուրը կիսաբաց, տղեքով լրված, մուզիկ են քոքած, մաներից լոգ շծավ, ոչմ տղեքով նստանք, մարդա հազար կցվանք, բենզին առանք կպոպանք. Ախպեր նես կայֆավատը տղեքը ծխում են, պավարոտը գազը թեթև ծուցելում են, դո ախպեր ինչ ծուցել են, 90 արդեն կոխել եմ, հենա գայշին էլ թե դտնգել կայնել, մատորի դեմ վենցովսկի չասրին ստեմ պոպեն արատոմ էր մասիվներում ով կարա մեզի բրդի հնես ծակու ծուկերով թրնենք որ շաշկրդի ախպեր կոխած շում եք լադոք մատոք հաշվելով արա ոնց որ տակը խպեց բամբերը կսելով տալդատեղ կայնանք ոնց որ բոգվանք հախանդվելա վրազի չանք նային շիտը թեթեր ծրելա տղեքի կեսը իչան մնացին ես ու համոն հելանք արգավանդի տրաս չի գարը վրազգոն արա բայց ոնց եմ սիրում մատորի ձենը արա բայց ոնց ա դզում կողքիների հայացքները վերվիվ տարոյ պասի խալաստու կծինք ինի աղջիկ եկենք շերվակեսին շինք վատը չէին ապե մի քիչ էլ մոտիկ սանք բայց հենց դեմից տեսանք վրաս շարիկով թռանք հելանք ախպեր մի քիչ էլ քաղաքով վրացինք օպերայի կաֆե նստանք մի քիչ զրուցինք հնդացինք էդի ուրիշ կայվա բենվեով կայծերանես ազատ ժամանակ է լվաս մաքրես սիրես ախպեր ես եմ ու մաշնես մաշին թետ պտիկիս վես մաշին թետ պտիկար վես հետը քաղ մասն գնես հետը աղջիկը ծնես մեջը հայտեղ եք լսես կոնուսը թողես ճառաս ոչմ ախպեր ես եմ ու մաշնես արատով դու դարար դոր ջարը փետս կապես գարուն ամար ծմեր միշտ հետս ըլնես արա բայց ինչ լավ զույգ ենք մաշնես ու ես մաշնես ու ես մաշնես ու ես մաշնես ու ես արա բայց ինչ լավ զույգ ենք մաշնես ու ես մաշնես ու ես մաշնես ու ես Մաշնես ու ես, արա բայց ինչ լավ զույգ ենք, մաշնես ու ես Իչա գարաժ դուրը բացի լույսը վառին Առաջ եկա իմ սեպիտ դաշնի բարևեցի Կյանքս կարոտել էր, էդի ես վրաս ջոգի Դրա համար մի ադասվի, որ կարոտը սառնի Ռուշնոն թողի, կոնուս արի, բերվի կծի Հանգիս թե թև խոտով, իչա կուչա, սիգնակ տվի Ապերությունը բարևում, ձերովանում, ուրախանում Ես եկ այնում բարև նարդում, հետները իրեկա խոսում Տղեքի սպեկը, հարցնում ա մաշնի ստիվը Մյուսը, հիրատվում ա, իմանում ա մաշնի սինը Երորդին բիզդզել ա, սև գույնի բանդաժները Չորդին կտսրել ա, տարել ա կորշ բալոն Ուտենց, կայֆերով կայծերով, ռուլի դեմը նստած Պարլամեն սիգարետը, վերնից դրած կպցրած Կամացի զազի պետալը սխմելով ճռսնելով Գյոզա, սոնի մաջի ձենը փոքելով տժալով Դալանով հետա, երկու մետր է չանցամ Մեկ է մեր աղբուրը, մեր հայկոին ես տեսա Ռոցիվ մտա, քաշի տակը ճռի վրի կայնակ Դուրը բացի ջիգյարը բարևեցի Բալուսաշան Բարև ախպեր ջան, ես ուր ես էթում ընկեր, հլեքել են ասնենք մաշնեն ախպեր, խոսատենամ, գործերը քեփալ, ոնց ես հենատենում եմ, էլի մաշնե դավե, շինել ես, զզել ես, փչել ես, բանտաժները կծել ես, գրիլոները փոխել ես, պանելը փչել ես, թազա մագեզերը, ախպեր ութը դինամիկա, էպետրի դիվիդի վիսիդի կարդումա, բայ, քշի, ամել աշտիս խատավոյն էլ ես փոխե, էլ եմ էատ գաստ ու ձենը լսը, վրմ, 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 Մաշնա չի գազանա, մատորը մորթումա, աշկից մաշնե դավե իրանը ասումա Սյո, Սաշճան մաշնե տուրախությունով ալի, հայ ձերը մաշնա տու հայ տես ոնց կպայի, հայլուս կախված, թզբեխը բարձր մուզիկ եկը, ինչ ուզում ես արա մեկ ատարվերգում է մեր հայրը Վրովի բանտաժները տակի նեոները, տենց կանե մենակ հայրը մեկ է նեգրները, տակ շտոք արե ոչի սովետ տականա թե վիրմա, մեկ աջոգնակումա որ էդի հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա, մեկ աջոգնակումա որ էդի հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա Հայ տղում աշնայա, մեկ աջոգնակումա որ էդի հայ տղում աշնայա